Ողջույն, սիրելի ժողովուրդ, ուրեմն մի քանի բան կա, որ ցանկանայի այսօր ամփոփել ու խոսել ձեր հետ, արագ-արագ բան անեմ, թեմա շուտ ամփոփեմ, անցնենք առաջ, ուրեմն այսօր ինձ մի հատ շատ հետաքրքիր հարց տվեցին, շատ հետաքրքիր հարց է, դա այդ հարցը, որ հալավ ասմա Սորոսը ինչ օգուտ ունի, հա այս եզի վաստակներին փոխտալուց տարբեր տեսակի անբարոյական։ Նախ զգուշացնեմ ձեզ, որ այսօրվա եթերում հնարավոր է ոչ նորմատիվային մի քանի լեքսիկոնային բառեր, այնցոր ովքեր որ ցանկալիա, որ այդ մարդիկ կան, ովքեր ու դա դուր չի գալիս, թող այս եթերը չլսեն։ Ինչևէ, հարցը հետևյալն է, ինձ այսօր հարցեցին, ասին Սորոսի օգուտը որն է, Սորոսը խիա սրանցը հող տալի, որ երկիրը քանդեն։ Էդի հող գիշ չի ասենք հող տա, չի ասենք միլիոններով հող ատված, ու ինչպես տեսնում ենք հիմնականում տված է, ասենք այդ բանը, ինչ-որ երկիրը քանդելու, պետությունը քանդելու և այլ տարբեր վատ նպատակները, որոնց առանձին կարող է դա։ Սորոսի օգուտը որն է, եթե դուք լինեք միլիոնատեր, այն էլ չգիտեմ, ես որ արտասահմանյան երկրում ապրող, դուք ինչ-որ փողեր կծախսեիք, որ Հայաստանի մամ պուճուր երկրում ինչ-որ մի վատ քեղ փոփոխություններ անեք, չէ՞ կյանքը կվայելեիք մեծ աշխով, եթե ճիշտ է։ Ասեմ ավելին, այսօր մեկը գրեց նաև Սորոսը փողը տալի, որ ձեր նման չոբաներին, այսինքն մենք սաղս չոբան ենք հայերով, որ չոբանները մարդ դառնան մի օր։ Ես հասկացա, որ ես չեմ բացատրել ժողովուրդ ձեզ, թե ինչի համար է Սորոսը փող տալի, ես չեմ բացատրել, այդ սաղ բացատրել եմ, որ ինչ բան ես անի եւ այլ եւ այլ, բայց չեմ բացատրել կոնկրետ նպատակը ինչն է Սորոսի։ Ես ուքը բացատրեմ, պատկերացրեք օրինակ Իլհամ Ալիևը, օրինակ պայմանական Իլհամ Ալիևը գնում է պայմանական Սորոսի մոտ, Սորոսը բիզնեսմեն տղա է միջայլոց, գնում է Սորոսի մոտ, ասում է Սորոս ջան, գիտեմ որ հիմնադրամ ունես Հայաստանում, ի՞նչ կնստի ախպեր, ի՞նչ փող տանք, բան անենք, քանդես այդ երկիրը ներսից, բանակը, ոստիկանությունը, մարդկանց ուղեղները, ընտանիքները, բարոյական վիճակը, բարոյալ լքված վիճակ ստեղծես այդ երկրում։ Ես հարց ունեմ էլի այդ երկրի հետ, ուզում եմ որ այդ երկիրը կործանվի ամբողջությամբ, մինչև որ ես ասենք ավելի ուժեղ կլինեմ, կհարցակվեմ այդ երկրի հետ ուժային դիրքերից խոսամ, որ խայտառակ ենք այս երկիրը, ամենտեղ ցույց տանք բռնություններ, բան, ոստիկանությունը, ես ինչեր անում, ինչ որ ես ինչ, ի՞նչ անենք Սորոս ջան, ի՞նչ կնստի ախպեր, ինձ մի հատ թիվ ասա։ Սորոսը մտածում ասում է Իլյամ ջան, քո համար ախպեր 50 միլիոն դոլար, 50 միլիոն տուր, ես կքանդեմ ընկեր Հայաստանը, Հայաստանը ինչա չքանդեմ, դիտենց երկրները քանդեն, 50 միլիոնը վերցնում ա, 50 միլիոնը Ալիևի համար այս թեմայի մեջ փող չի ընդհանրապես, հասկանու՞մ եք, իրանք շատ ավելի մեծ գումարներ են ծախում, շատ ավելի ապուշ նպատակների համար, քարոշչական նպատակների համար, 50 միլիոնը վերցնում ա Սիրուն Ալիևից, 25-ը դնում ա աչ գրպանում, սեփական ծախսերի համար նախատեսված, 25-ը դնում ա այդ գործի մեջ, ի՞նչ ա անում, ուղարկում ա այդ 25 միլիոնը, արդեն ինքը իր քյարը անել ա 25 միլիոնի, պայմանական Լարիսա Մինասյանին, պայմանական Լարիսա Մինասյանին ա ուղարկում պայմանական Սորոսը այդ 25 միլիոնը, ու ասում ա, լսի Լարիսա, ուրեմն Հայաստանում քթի, ես չգիտեմ այդ ինչ երկիր ա, ինչ որ ասում են երկիր կա Հայաստան, Հայաստանում քթի ամենատականք, ամենաանբարոյականի վաստակ, ամենա այն պիղծ անսկզբունք փողի մեռած, այդ փողանուն այդ փողի հարազատ երեխուն կտրտող ու ծախող այդ պորնիկի վաստակ մասային քթի Հայաստանում, ովքեր են այդ անբարոյականի զավակներին քթի ավակի Հայաստանում, ով կա չկա, ու բաժանի այդ փողը իրանց մեջ, բաժանի ու ամեն մեկին մի հատ ես նպատակով, ասենք մեկը բռնությունը ես իմ ինչ, մյուսը ես իմ ովը ես իմ խի, մյուսը համալսարանը քանդենք և եսի տեղը սարքենք բան ինչ-որ հանրային զուգարան իրանց ուղեղների նման, ու ստեղ տեղի ունենում կաստինգ Հայաստանում, գալիս են ամենա
ամենաանբարոյականի վաստակները, ամենա, ովքեր որ չունեն որևիցե սրբություն, բացարձակ որևիցե սրբություն չունեն, ու իրանք պայքարում են այդ փողի համար, իրանք իրար ոտի տակ են փորում այդ փողի համար, իրանք անդադար ապացուցում են, որ իրանք են ամենաանբարոյականի վաստակները, ոչ թե մյուսը, այ տենց իրանք մեծ մրցակցության պայմաններում ձերք են բերում գրանտներ, հնցածս նայում են պայմանական Լարիսա Մինասյանը, նայումա Հայաստանում ինչ պիղծ թազա թեմայ է առաջանում, դու հատ կանչեք այդ պիղծերին, կանչեք մեր կոպեկ փող գցեք դեմը, թող էսան են, թող էնան են, ու տենց առաջանում են փողով միտինգավորները, այո, փողով միտինգավորներն են առաջանում, հելում են ԵՊՀ-ում զոհարանի թող չկա, դե զու քանի թուղթ ինչ եք անում, տղաներ եւ աղջիկներ, ի՞նչ լիտավ է ձու քանի թուղթը, էդեք պակասում մենակ ԵՊՀ-ում, ես մենակ կարամ լիքը թերություններ գտեմ հենց հիմա ԵՊՀ-ի մասին պատմեմ, լուրջ թերություններ, ձեզ մենակ զու քանի թուղթն է հետաքրքրում, որտեւ դուք տեղ ոտից գլուխ կներեք, ձեզանից ներկայացնում եք, հազար ներողություն եմ խնդրում, ես զգուշացել եմ, որ ոչ նորմատիվային լեքսիկոնով եմ ես մի լայվը անելու, դուք ձեզանից ներկայացնում եք, հետև մի հատ քամագ եք ներկայացնում, դրա համար ձեզ հետաքրքրող ամենա հետաքրքիր թեման դա զուգանի թուղթն է, այո, դա ձեր կյանքի թեման է, ասեմ ավելի, զուգանի թուղթը, գոհե բոլորը, գոհե Ալիևը, դե քանդվում է բանակը, հա, այդ փողերով գտնում է Լարիսա Մինասյանը, պայմանական Լարիսա Մինասյանը գտնում է բան, մի հատ կապուտ մազերով ագռկա, ես դա բառը պետք է ասեմ, որտեղ ուրիշ ձև չկա այդ նկարագրել, մի հատ կապուտ մազերով ագռկա է գտնում, այդ ագռկան անպայման պետքա չունենա ոչ մի բան, պետքա իրա վրից հոտ գա, պետքա ինքը չունենա բոմժ լինի, էլ այս ընտանիք չունենա, իրան պետքա մի քանի տեղ գործից հեռացնեն այդ վրից հոտ գալու պատճառով, փաբերից աֆիցիանտ բան, ու ղրգումա Ղարաբաղ, ասում է գնա, լսի, այնտեղ մի թեմա սարքի բզբզա, բան որ յանին տենց ինձ նեղում են, բան եւ այլն, որ խաղասիրական եսի միջեր անենք, էլի անունը դնենք Ալիև Ձյանա ուզե, այդպես բան է, ժողովուրդ ջան, չգիտեմ եթե դուք երևի դա ինձ մի պահ թված թե դու դա ձեզ համար ակնհայտ է, դրա համար չի անդրադառնում այս թեմային, բայց հետո հասկացա որ դեր հարցերից հասկացա որ դուք տեղյակ չեք այդ բանից. Ես այս թեմայով 3 հատ գիրք եմ գրել, մեկը Սոդոմի PR-ն է եղել, մյուսը զրոյական կետը, մյուսն էլ հեսա ապրիլին ես կտեսնի սրտերի թագուն, 3 գիրք եմ գրել այս թեմայով 2014 թվականից, դուք ինձ մի պահ թվաց թե դուք այդ թեմայի մեջ եք, էլի դրա համար չէի բացատրում Սորոսի վաստակների ոնց որ բանը, ի՞նչ տեղի ունեցավ, հա, տասնյակ 10 տարուց ավել այդ Սորոսի վաստակները ամեն գնով փորձում էին քանդեին էս երկիրը, տարբեր ապուշ եզություն են ունում, իմիջիալոց ասեմ դրանք հիմնականում լինում են նաև դեբիլ, այսինքն այդ մտավոր ունակությունների խնդիր էլ ունեն իրանք իրանց մոտ, ես այս վերջի մի քիչ որ ասել սերջ շփվեցի, ասկա դուք դեբիլ են, ոնց որ իրանք հատուկ ջոգատ լինեն, էլի դեբիլներից է հավաքված այդ կաստյակը, հա, ի՞նչ են անում իրանք, տարիներ շարունակ ասես կրծում են կրիսի նման պետականության հիմքերը, թույլատնում են, ոչնչացնում են, տարիներ շարունակ շարեր են անում, ձեր ուղեղը լցնում են տարբեր եզություններով, որ յանին բռնությունը դա եսի ինչ բան, կապուտ մազերով աղջիկը եսի ինչ, եսի մով, ասես բաներ են ասում, դուք էլ էշը շավատում եք հիմնականում, նորմալ է դիք դեպ ասեմ բան չի, բայց մինչև անցած տարի ես ի պաշտոնը չէի կարող անդրադառնալ այս թեմաներին, որովհետև ես կաշկանդված էի պաշտոնով, ավելին ասեմ, ինձ թույլ չէին տալի, ասես մասով ոչ թե ես դա նոր եմ, ասես թույլ չէին տալի ուղղակի ես դա արտահայտել, այո, թույլ չէին տալի, ես հիմա պարզ ասում եմ, հիմա քանի որ ես կաշկանդված չեմ, Սորոսից վաստակը ես դարձրեցի, նորից ներողություն եմ խնդրում, բոզի տղուն հավասար բան, Սորոսից փող վերցնելը դարձավ արդեն անբարոյականի վաստակություն, հասկանում եք, այսինքն որ պարզ մարդիկ արդեն հասկացան, ինձ ոչինչ չխանգարեց, այդ ոչ մի կաշկանդող, ոչ մի մաչում եմ, ես կարամ մարդկանց աչքերը բացեմ, հա, մարդիկ իմիջիալոցս վերջերս շատ են ասում նա PR մասնագետ բան, այո, ես ընդունում եմ, ես Հայաստանի ամենաբարձր վարձատրվող PR մասնագետն եմ, այո, դա տենց է, ես այդ մասով դասախոսություններ եմ կարդացել բազմաթիվ ու շատ տարբեր տեղեր, ի՞նչն է խանգարում ձեզ, ի՞նչն է վատ,
ձեր նման դեբիլ լինեմ, որ տենց ուրախանակ, հրճվեք, բաներ անեք, հա։ Ուզում եք դեբիլների հետ առնչվեք մենակ։ Չի լինելու, երեխեք, այստեղ դուք կրվել եք արդեն, որովհետև ուղեղն է այստեղ մտել խաղի մեջ։ Լավ, սա է Սորոսի թեմա, իսկ արդեն հասկացաք Սորոսի վաստակների բանը։ Ընդխնդրում եմ բոլորին, որ ես հետ կհրապարակեմ, այսօր Սորոսի կայքից հեռացվել է, առավոտյան հեռացվել է բոլոր գրանտ ստացածների անունները։ Շատ հետաքրքիր բան եմ, չէ՞ ձեզ ասում։ Վախեցան երեխեքի ինձնից, վախեցան։ Հասկացան, որ հատ-հատ խայտառակելու եմ ես իրանց։ Հատիկ-հատիկ, անուն առ անուն, Սորոսի բոլոր վաստակներին խայտառակելու եմ։ Խայտառակելու եմ, հետապնդելու եմ, հալածելու եմ, ոչնչացնելու եմ իրանց։ Իրանց ցույց եմ տալու իրանց տեղը զուգարանի անցքն է։ Իրանք մարդ տեսակի մեջ չեն, իրանք կեղտն են այս հասարակության, հասկանում եք, կեղտն են, իրանք տականքն են, դիտում իրանք այնքան տականք են, իրանք ոչ մի իշխանության ժամանակ նորմալ չեն կարող լինել, այսինքն ես չեմ ուզում այս ամեն ինչը բերեմ կապեմ իրար բան եւ այլն, հա, բայց իրանք մենակ այս օրերին են, այս վերջին ամիսներին են սենց ակտիվ ու ուժեղ, միջև է տակից փորել են, միջև է միջից իրանք հերոս են եղել, արդարություն, ազդեր արմի, հա, շուս բաներ են շոտ պայքարել, մարդիկ էլ էշեշ գնացել ծապեն տպասին է, բա ես մարդ, ես իշում եղքը արդարության համար է պայքարում, հիմա պատրեցի սաղի դիմակները, հիմա իրանք արդեն Սորոսի վաստակներ են, այո, ես իրանց ոչնչացնել եմ ու ես չեմ թաքցնում, ես դա անելու եմ մեծ աճույքով, շատ մեծ աճույքով եմ դա անելու, հատիկ-հատիկ օձի գլուխը ճզմելու են, այսօր այ տենց մի հատ բան արել եմ, այսօր ես ինչ-որ բավարարված եմ քնելու, որտեղ ես այսօր դա արել եմ եւս մի հատ արել եմ, մի քանի հատ արել եմ, այդպես մարդասպանների բաների գրանտեր եմ տալի եւ գիտեք արդեն այդ մի թեման մենք ոնց որ խոսացել ենք այդ թեմայով, որ ես մի ամսվա ընթացքում այդ թեման արել եմ, հա, էսի Սորոսի թեման, հիմա ՊՎԾ ԱԱԾ թեման, այդակի թեմա է, չէ՞, հիշեք ես ես Բեռլինից խոստանում էի, որ անակնկալա սպասում Դավիթ Սանասարյանին, ոնց էր, նորմալ էր, դու հետ եկավ այդ անակնկալս, լավ էր, հուսով եմ հավանեցիք այդ անակնկալս, Դավիթ Սանասարյանը խուճապի մեջ է, ձեզ բացատրեմ իրավիճակը ինչ է կատարվում, այսօր եւի տեսել եք Դավիթ Սանասարյանի հարցազրույցը, ես վայելել եմ, ասեմ սուրճի շուրջ, սիգարով վայելել եմ այդ հարցազրույցը, արտակարգ լավ հարցազրույց էր, ամեն ինչ գնում է այնպես, ինչպես ես զենայի, որ այդ գնար, ինչա կատարվում, հա, ասեմ ձեզ, նախ Դավիթ Սանասարյանի մասով բաբշե ցանկնեի որ ցոցը վեկտաբացում չտալ, որովհետև սովորաբար այդ պարագայում կամ լավը պետք է ասես կամ ոչինչ, հիմա Դավիթի վիճակը այդպեսին է, բայց զարցարություն կանեմ եւ մի քանի բացատրություն ձեզ կտամ Դավիթ Սանասարյանի մասով, որպեսզի դուք տեղյակ լինեք, ուրեմն խոսքը բանը նրան, նախ ամբողջությամբ կիսում եմ եւ ողջունում եմ ԱԱԾ-ի հաղորդագրությունը, այն մի փոքր ուշացած էր, բայց տեղին էր, գրագետ ու այնքան ինչքան որ պետք էր այս պայդրությամբ ինֆորմացիան լիներ, ոչ մի պրետենզիա չկա ԱԱԾ-ի հաղորդագրության հետ, միայն ժամանակային հարցնա, որ կարային մի քիչ ավելի շուտ դնեին, բայց ուշացումով շատ ավելի հետաքրքիր բաներ պարզվեց, պարզվեց մարդասպանի կնիկը գրագետ չի նաև, ագետա, ինչու՞ եք ես ասում էի, որ մարդասպանի կնիկը նա մարդասպանի շահերի համար է պաշտոն ստացել, այլ ոչ թե բան, այլ ոչ թե Դավիթ Սանասարյանի շահերի պաշտպանն է, հիշեցիք էդ, այս դրամարը ասում ժողովուրդ ջան, ես գիտեի ինչ ա լինելու, ինչև է, իրավիճակը հետևյալն ա, ուրեմն ձեզ ասեմ իմանաք, էլի տեղը կլնեք, այդ երկուսին որ ձերփակալել է, կալ արդեն կալանավորել է, կալանքով մտել են ԱԱԾ-ն, կարծեմ երկու ամսով կալանավորել են, այդ երկուսի կասկածվում են այս պայդրությամբ, որ միջամտել են տենդերների գործերին, տենդերների, չհեշտում եմ, տենդերի չէ, տենդերների, ֆիքսեցիք, չէ, շատ բան չեմ կարա ասեմ, էլի ուղղակի այսքան ասեմ, տենդերների գործընթացին ու տենդերներ են կպցրել, ինչի են իրանք կալանավորվել, ես բացատրեմ, որպեսի պարզ լինի, կարա ինչ կալանավորվեն, իդեպ կարար եւ կալանք չլներ իրանց նկատմամբ փոփոխությունը, բայց իրականում ճիշտ է ու համաչափ է, ինչի, որովհետեւ իրանք պետք նաեւ քննությունը պետքա պարզի իրանց փոխկապակցությունը, ուրشادիր Դավիթ Սանասարյանի հետ, այսինքն
Արդյոք այն գործողություն առաջինը պետք է ապացուցվի, որ իրանք կատարել են գործողություններ, տենդերներ կպցնելու, մարդկանցից բիզնեսներ խլելու, փողը քերելու պահով, այդ ամեն ինչը հիվանդների հաշվին, ասենց ասեմ, դες շատ ծանր հիվանդության մասին է, այլի խոսքը գնում, այդ մեր սիրում են բոլորիդի հիմնարկի մասին է խոսքը գնում, որ շատ ծանր հիվանդների հաշվին փորձել է փողեր կպցնել։ Ահա, ուրեմն փողեր են, փողերը կերվել այդ թեմաների շուրջ ու հիմա ուզում են ԱԱԾ-ն ուզում է հասկանա այդ կապը Զորաշեն ՍՊ-ի ու այդ երկուսի, ովքեր որ ձերբակալվել են, իմ տվյալներով դե արդեն ապացուցված է, իմ տեղեկություններով այս գործով մի շարք նաև մարդիկ մեղադրանք առաջադրվի նաև մի շարք մարդկանց, ոչ միայն այդ երկուսին։ Եվ երկրորդ փուլում, այսինքն զուգահեռ էս ամեն ինչին, պետք է նաև հիմնավորվի Դավիթ Սանասարյանի եւ այս սրանց կապը, այսինքն Դավիթի հանձնարարությամբ են իրանք այդ ամեն ինչ արել, թե ինքնագելուխ։ Այդ դրա համար հիմա իրանք կալանքի մեջ են։ Այդ դրա համար Դավիթ Սանասարյանը այսօր հելնում ասում է իրանք օրինակելի աշխատողներ են։ Դրա համար ասում, որպեսի այդ մարդիկ վստահել են բանտում, որ ինքը իրանց տերա կանգնելու, որ հանգարց չգրեն մրեն Դավիթի վրա, հասկացա՞ք։ Որպեսի չգրեն Դավիթի վրա, դա Դավիթը այսօր իր հարցացու ասել տղեկ չգրեք վրես, ես տեսեք դոշ եմ տալի ձեր համար, ասում եմ դուք օրինակելի աշխատողներ եք։ Էտա Դավիթի հարցազրույցի իմաստը։ Ես վստահում եմ ԱԱԾ-ին։ Հա, այստեղ ինչ որ ապուշ բաներ տարածեցին, ԱԱԾ-ը ուտե չկա, եկազմակերպում բան եւ այլն, այլ նրանք ասում են մարդիկ, որոնք կոմպետենտ չեն այդ թեմաներով։ ԱԱԾ-ն բնականաբար ուտեշկաներ չի կազմակերպել, ընդհանրապես ուտեշկաներ այս թեմայով չի կազմակերպել, միջալոցի տարբերություն մանվելի թեմաների, բաների, որ դից հանում բիրիկով լսնում էին դա տականք շուն նամակները, բան լացակումած բաներ էին անում, այս թեման որոշեցին սփակ բան։ Ինֆորմացիան դուրս է եկել ԱԱԾ-ի կամքից անկախ, բայց դա չի նշանակում, որ ես չեմ աջակցում ԱԱԾ-ի։ Ուրեմն այս տեսանյութով ասում եմ, պարոն Վանեցյան, որ պահին, երբ որ դուք կմտնեք պատերազմի մեջ Սորոսենց, Սորոսի վաստակների դեմ, այդ պահից սկսած դուք ունեք ինձ որպես ձեր գաղափարակից, ասենք այդ ոչ թե կգամ, ասենք ձեր մոտ, այդ ինչ գիտեմ, ամեն ինչ կանեմ, ինչ իմ ձեռից գալիս է կանեմ, ասենք հանուն, ԱԱԾ-ի հանուն, այս պետականության բանի, բայց այս պահին ցավոք եմ ասում, ես չեմ տեսնում այդ նախալ այդ պրոցեսը։ Չնայած ասեմ ձեզ, հնարավոր չէ ներքին պրոցես է գնում, ես ուղղակի տեղակ չեմ, որտեղ այդ մի քիչ մատի ու մատանու արանքը մտնելու ոնց որ նաև բան կա, պահ կա, դատելով Սորոսենց Ոռնոցից, Վայնասունից ու այդ խուճապի մեջ այդ բաները հեռացնելուց, այդ անունները ցուցակներից հեռացավ, սայթից հեռացնելուց, կայքից իրաց պաշտոնական, որովհետև դե պարզա չէ, ասենք կարող են մեկը այդ Սորոսից փող վերցած մեկին տենով թքի վրան, ասի ես քո կլասիկ մի խոսքով հասկացակից։ Սա այս մասով, ես ամենևին չեմ կոմպլեքսավորում նրանից, որ բանը ԱԱԾ-ն, ԱԱԾ-ին եմ ես օգնում, կամ ես հոկարամ օգնեմ ԱԱԾ-ին, շատ հանգիստ, շատ հաճույքով եմ, որ եթե ԱԱԾ-ն պետականության վստահ լինեմ, որ պետականության շահերից է առաջնորդում, սա իմ պետությունն է, ես ամեն ինչով կօգնեմ ԱԱԾ-ին, ամեն ինչ, պետք է փողը կտամ, պետք է չգիտեմ, կգամ ավտո կքշեմ, տեղ կտանեմ այդ մարդը, ամեն ինչ կանեմ, այդպես այտենց կոմպլեքս չունեմ իմ ջալը, այսի այն կոֆե դնելու բանից է, էլի շարքից է։ Սա ԱԱԾ-ը ՊՎՑ մասով, ասեմ ձեզ, որ շատ հետաքրքիր բացահայտումներ է սպասվում, ես քանի որ դիտապետում եմ նաև որոշակի ինֆորմացիայի, ես անընդհատ ձերքս փուլսի վրա եմ դնելու այս թեմայի շուրջ, որ պահին տեսա այս լեղոզումներ ա գնում այս թեմայով, որ պահին տեսա, որ հանկարծակի փորձում են Սանասարյան Դավիթի հետույքը փրկել, այդ պահին կլինի շատ գեղեցիկ նատ լայվ հոստանում եմ ձեզ, բայց անկեղծ ասած այս պայմանությամբ այդպես միտում չեմ տեսնում, էդ էլ ասեմ դեմից, որ հանկարծ չստացվեմ չէ բան եմ անում։ Սա ԱԱԾ-ը ՊՎՑ հարցերով, հիմա Համարսարանի պահով երկու բառել ասեմ ու ամբողջ ժողովուրդը, ես ասեմ, ես հոգնել եմ ժողովուրդ,
Ես ճակատին գրած չէ էլի, որ ես պետք է ամեն ինչի համար հելնեմ բանանեմ, այնպես ինչ որ դոշկամ չգիտեմ ինչ էր անում։ Ես մարդ եմ, ես իմ գործերը ունեմ, ես այս շապատ պետք է իմ բան անեի, իմ փառընկերության հիմնական աշխատանքներով զբաղվեի, այսինքն օֆիսի հարց պետք է լուծեի, բան աշխատողների բան կար, սթաֆի հավաքելու խնդիր կար, այդ սա ամենը թողել եմ, եկել եմ ռոպրը ձեռս, ԵՊՀ-ում ես իմ ինչեր եմ անում, ես հոգնեմ, ժորդ, ես իմ գործերը ունեմ, ես թողել եմ իմ գրքի, իմ երրորդ գրքի հրատարակման գործերը ու հիմա ինչ-որ բաներ եմ անում, ապրիլին պետք է ես հասցնեմ այդ գիրքը շնորհանդես անեմ, ես չէնց ռուպրով ԵՊՀ-ի դեմը չէ կանգնած եմ, ասեմ խոսքի խի չեմ կարող հասկանամ խի, ինչ նշան, ինչ է գրում բրավո Նարեկ բան, հա ինչ բրավո Նարեկ, ժողովուրդ լավ չեք, հելեք ամեն մեկը այդ բրավո գրողները, այդ ապրես ծապ բան, եկեք հասեք կանգնեք, կոն Նարեկը ձեր բան ա տենց ճակատից ինչ-որ բան ա գրած, չէ ժողովուրդ, ուրեմն ես ձեզ այսօր ցույց տվեցի մի բան, մի շատ կարևոր բան, որ այս Սորոսի վաստակները հանրային աջակցություն չունեն, ես ներողություն եմ խնդրում պարոն Մելիքյանից, որտեւ ինքը այսօր նաև գրել ա, որ չի ընդունում այդ մեթոդը, որով ես պայքարեցի, այսինքն կոպեկները վերցեցի, ծպնեցի ինչ-որ մեկի դեմքին, ներողություն եմ խնդրում բոլոր այն մարդկանց, ում համար այդ տեսանը տհաճ էր, ինձ էլ նա հաճելի չէր էլի, ես գնայի հաստեի համալսարան, ես բաներ անեի, այն չէ, որ իմ գործի անունը դա է, ի՞նչ ա նշանակում տենց ապրես բան ծապ ես ինչ, դու տեսակ չէ, դու տեսակ, որ իրանք այն ապրիլից սկսած իրանք իրանց մխի թարում են, ասում են բանը, հեսա մենք կգանք ձեր տան դեմը միտինգ կանենք, եկեք, արա եկեք իմ տան դեմը միտինգ արեք, հլի մատ բախտները փորձեք, փորձեք արա բախտները, բախտները փորձեք, հլի եկեք տեսեք ինչ կտեղի կունենա, ատենց էին այդ խորհրդի անդամներին վախացրեք, կգանք ձեր տան դեմը միտինգ կանենք, լենտեր կկախենք, ես իմ ինչեր կանենք, արեցին, արեցին այդ, ձեզ վախացրել են, դուք հայտնի են չարի վերջը առակի օրն եք, ընդ երբ որ աղվեսը գալի ասում ա հեսա կացինը կվերցնեմ ծառը կկտրեմ, կկուն ձագերը հաթա տանում տալիս ա, այս մի ձագին էլ որոշես չտա, մի տվեք ձեր ձագին, հասկանում եք կացին չունի աղվեսը, ես այսօր ձեզ այդ բացատրեցի, ցույց տվեցի, ուր էին այդ ռեստարտ մեստարտի զավակվա բաները, այդ Սորոսի վաստակները, ուր էին, փախած էին, փախած պամպերսով փախած էին, այսօր դրանցից մեկի ականջից բռնեցի բան, ես եմ գնացել բռնել, ասում տղա ջան դու սաղորը Facebook-ում գրում ես, որ հեսա Բաքուն ես գրավելու, ես ինչ դու բանակում ի՞նչ ես ծառայում, ասում դա ձեր գործը չի, դա սադրանք է, ոստիկանություն գոռաց այդ ոստիկաններին բան, արա ի՞նչն է սադրանք, հարցնում բանակ ի՞նչ ես ծառայում, ասում սադրանք է, ասում տղա ջան բանակ ի՞նչ ես ծառայում դու, 18-ը լրացել է, առողջ տղամարդ ես, Սորոսի փողերով միտինգ ես անում, ի՞նչ ես ծառայում բանակ, ես եմ գնացել քթե այդ ռեստարտի գեղամեր անունը, դրան քթա ասացի արա արստելը, սաղորը գրում ես Մալյանին, որ դե տենամ սպանելու եմ, հեսա դեմդ կանեց եմ սպանի արա, սպանի, ի՞նչ ես սպանում ինձ, փախավ այդ ռյուկզակը ուսին թռավ, փախավ, գոռում էր սադրանք է, սադրանք է, փախավ, ոստիկանություն սադրանք, ախպեր ոչ մի սադրանք չեմ արա ես, ես այդ մարդուն պարս երկոտ հարց եմ տվել, իղտեր ինձ սպառնում, սկսպանի, ես իմ ինչ էր կանի, ես իմ ինչ կանի, իղտեր ասում, հեսա Բաքուն են գրավում, ես իմ որտեղ, ես իմ ինչ են կանում, տականք Սերժը չի թողում Բաքուն գրավենք, ախպեր գրավի Բաքուն, գոնը գնեմ այդ ծառայի, այդ քակլան, ես այսօր ցույց տվեցի ձեզ, որ նրանք քակլան են, քակլան, մի գրեք բրավո Նարեկ, մի գրեք սկեցե, ես իմ ինչ բան, մի գրեք դուրս եկեք կանգնեք քշեք դրանց, դուրս եկեք ուղիղ նայեք ճակատներին, թքեք երեսներին, ի՞նչ է նշանակում կգան մեր տունը ցույց կանեն, արա դուք տղամարդ եք, դելը թոգան ցույց անեն, թոգան, ի՞նչ է նշանակում ես պարտվողական վիճակ, արա պետությունը տալիս եք տենց մաս-մաս կտոր-կտոր հանձնում եք Սորոսի վաստակներին, մտելա ուղիղներդ հանգիստ նստեք տեղներդ, հանգիստ մի նստեք տեղներդ, տեսել ես եմ ձեզ ասում, ու մի գրեք բրավո Նարեկ, հելեք եկեք կանգնեք համալսարանի դեմը, դե տեսնում եք ընդեղ բոյտը ոխ կա,
չգիտեմ, ամեն մեկը ձեր տեղում։ Ես պաուզա եմ վերցնում, ես تنس բան չունեմ։ Միսիա չունեմ իմ վրա, تنس իշով ես ինչեր անեմ։ Ես գնում եմ իմ գրքով զբաղվեմ, իմ երրորդ գրքով գիրքս եմ հրատարակում եւ առաջի գրքի հայերեն տարբերակը։ Այս բայց կսած դրանց անվանում եք Facebook-ում Սորոսի վաստակներ։ Տենում եք, ասում եք դու Սորոսի վաստակ ես։ Ես այդ սաղ սքրիները ունեմ, այ այդ որ յանիմ հանել են, ես դրա սքրիները ունեմ, հանգար չմտածեք չունեմ։ Հանգար չմտածեք Սորոս ձա։ Չմտածես որ այդ անունները վախից հանեցիր։ Մալյան Նարեկը չունի, Մալյան Նարեկը սքրիների արքանն է։ Ես այս վախուց եմ հասկացել, որ այս ազգի հետ պետք է սքրիներով խոսաս։ Որտեւ այսօր մի բան են ասում, մյուս օրը մի բան են ասում։ Դամա պետք է սքրինը անես, պահես, որ մյուս օրը մի բան ասի, դանես ճակատին ճպսնես, ասես անասուն, ես դու չէիր ասում, հա։ Այդ մեթոդիկայով պահպանվել են բոլոր սքրիները։ Էս էլ ձեզ իմ սքրիների գաղտնիքը։ Ինչու եմ ես սքրին անում։ Ես սքրին եմ անում, որտեղ վստահ եմ, որ դուք քրիսի նման փոխելու եք ձեր կարծիքը։ Որտեղ դուք անուղեղ եք ու ընկել եք ինչ-որ մի բանի ազդեցության տակ, այսօր գրում եք սենց, վաղ գրեք այնպես։ Այդ դեպքում սքրին եմ անում։ Ու շարունակել եմ սքրին անեմ, քանի 2 կոպեկի խել չեք հավաքել ձեր գլուխը։ Ի խոսքով։ Էս էլ իմ այսօրվա մեսիջը։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր եկան ինձ կանգնեցին։ Ապուշ լուրեր են տարածում, որի թե ուսանողներ, օգնել են, ուսանողներին հանել են, ես ինչ։ Ուրեմն նախ է ձեր այդ դեպուտատներ իմ քայլի, կարծեմ էլ է Սորոսական, այն Հովանես Հովանեսյան հետ էր ասում։ Ես այնտեղ 1-2 մարդ եմ տենում, բախտ, եթե 1-2 մարդ է տենում, էլ ինչ ուսանող են անել։ 1. Երկրորդ հերթին, ուրեմն իմ կազմակերպած իրազեկման ակցիաներին ոչ մի ուսանող ներկա չի եղել։ Ես եմ տենց պահանջել, ուսանողը դասանելու համար, ուսանողը ցույցանելու համար չի։ Այ կացիններ։ Էդի ձեր պատկերացումներով ա ուսանողը միտինգի մարդակը քանակ գլուխ։ Իմ պատկերացումներով ուսանողը դաս անելու, ուսանելու համար ա։ Հասկացա՞ք։ Դե համար իմ իրազեկման ակցիաներին իմ պահանջով ոչ մի ուսանող չի եղել։ Ոչ մի, եթե եղել է, ես ուղղակի չեմ երևի իմացել, որ նա ուսանող է, այսինքն չի։ Դե ես դեմ եմ եղել ուսանողին, ամենևս չեմ տեսել այնտեղ ուսանող։ Այդքանը։ Լավ մնացեք։ Ես գնում եմ մի քիչ իմ գործերով զբաղվեմ, որովհետև հոգնել եմ ամեն ինչից, սաղից էլ հոգնել եմ։ Ես իմ հարցեր ունեմ լուծելու, ես իմ հարցերով եմ զբաղվելու։ Ես ժամանակ չունեմ ձեր այտենց ամեն մի, չգիտեմ, լոկալ հարցերում, բան, ես Նիկոլ Փաշինյանը չեմ ձերել, այսինքն ես չեմ ուզում իրա ճակատագիրը կրկնեմ այդ թեմայով։ Հասկացանք իրար։ Ես իմ գործեր ունեմ, դրանցով պետք է զբաղվեմ։ Մի խոսքով, լավ մնացեք, ընթացքում կհանդիպենք, եթե ինչ-որ բան լինի, ասում եմ անթադ, բայց ինձ հիրտս չի տանում, եկեք ինչ-որ ելնում, ինչ-որ բաներ եմ անում։ Ես իմ գործերով եմ զբաղվում, ես զբաղված եմ իմ աշխատանքով։ Գրքերի շնորհամբ լույս տեսնելու որոնեմ բան կանեմ։ Ձեզ կասեմ, հա, իմիջուալոս դրամա հավաք հա տեղի ունենում, եթե տեղակ չեք։ Այդ մարդասպան սադիստ Մհեր Ենոքյանի գործով ֆիլմ եմ նկարում։ Դա եւս մի ոնց որ բան է, որ հնարավորություն է Սորոսի վաստակների դեմքերը պատրելու։ Եթե ինչ-որ մարդիկ կան, ովքեր ցանկանան մասնակցել, ցույցեմ, հաշվի անբանները դրել եմ, կարաք ինչ-որ ձեր ցանկության չափով մասնակցեք, որտեղ ես դա ուզում եմ անեմ հանրային պատվերի մակարդակով։ Այդ ֆիլմը նելու հանրության ֆիլմը։ Այդ ֆիլմով պատրելու եմ լիքը անբարոյականի վաստակների դեմքեր եմ ցույց տալու։ Այդ ֆիլմով լիքը սորոսականների եմ ցույց տալու, ովքեր որ այս թեմայի շուրջ, այս դիակի շուրջ փող են աշխատել, փող են կցել։ Այսինքն լիքը սքրիներ է ալելու այդ ֆիլմը։ Ոնց եթե դուք ուզում եք այդ ֆիլմը տեղին ունենալ, խնդրեմ, կարող եք բան անել, ձեր մասնակցություն ունենալ այդ ֆիլմին։ Լավ մնացեք, խոսանք հենց։